Կարծում եք, թե դատարանը կալանավորման որոշում չի կայացնի, ի՞նչն էր հիմքը այս կալանքի որոշման։ Որոշումը 1 ժամից կտրամադրվի մեզ։ Որոշման հիմքը չեմ կարող ասել, ամեն դեպքում, նայեք, ասեմ, 18 տարեկան լուրջ առողջական խնդիրներ, միջին ծանրությունով մեղադրանք, այս ամենը ինձ հիմք էր տալիս ենթադրելու, որ չի կարող լինել այն աբսուրդը, ինչը որ հիմա տեղի ունեցավ։ Հիմա որոշման հիմնավորումները չեմ էլ կարծում, որևէ բան չեմ էլ ակնկալում, որ այդ որոշման մեջ պետք է լինի, բնականաբար լինելու է այն միջնորդության արտատպումը, ինչ միջնորդություն, որ վարույթն իրականացնող մարմինը արդեն իսկ ներկայացրել էր։ Տիկին Էլբակյան Դավիթը բուժօգնության կարիք ունի եւ կարծես հրաժարվել է, հա, որևէ առաջին բուժօգնությունից, ինչ կարող եք հայտնել։ Դավիթը մշտապես ունի բուժօգնության կարիք, ձերբակալման այդ վայրում ուղղակի վատացել էր, առաջարկել էին հոսպիտալացնել, հոսպիտալացումից էր նա հրաժարվել, քանի որ վիճակը մի քիչ բարելավել էր։ Իսկ այս պահի դրությամբ հիմա չգիտեմ արդեն Դավիթը ասեց իմ հետ ինչ ա կատարվում, ուր են տանում։ Միակ հարցը, որ ինձ Դավիթը տվել է, ես դպրոցս ավարտելու հնարավորություն ունենալու եմ, թե ոչ, որի պատասխանը ես չունեմ եւ որի պատասխանը ակնկալում եմ եւ դատարանից, եւ քննչական մարմիններից, եւ ընդհանրապես այս հասարակությունից, ովքեր որ այս երեխեքի ճակատագրի խեղման գործում մեծ լումա ունեցան, որոշ հասարակության որոշ ներկայացուցիչներից։ Ներողություն, միգուցե մի քիչ էմոցիոնալ է, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ այն ինչը որ հիմա կատարվեց, ինչը որ ես ապրում եմ, խոսքերով չեմ կարող նկարագրել, իսկ իրավական առումով կարող եմ ասել, 1 ժամից կլինի որոշումը, իհարկե որոշումը կբողոքարկենք, բայց դե այս դատարանից ինչ ակնկալեցինք, որ մյուս դատարանից ինչ ակնկալենք։ Այսօրվա մեր դատական համակարգը բոլորիս է ծանոթ։ Տիկին Էլբակյան, առողջությունը ո՞նց է ապահովվելու կալանավայրում։ Ես չգիտեմ, ես ընդհանրապես չգիտեմ ոնց կարող են այդ երեխու առողջությունը այնտեղ ապահովել, որտեղ Դավիթի առողջությունը սովորական անգամ հիվանդանոցային պայմաններում է դժվար ապահովել։ Ինքը հատուկ ամեն ինչը ունի, այնպիսի ալերգիա դեղերից, սնունդից, ամեն ինչից ալերգիա ունի։ Ինքը թե սնվում է հատուկ սննդակարգով, ստանում է հատուկ բժշկական օգնություն։ Ես չգիտեմ ոնց են ապահովելու։ Աստված մի արասցե, չեմ էլ ուզում պատկերացնեմ, թե ինչ կարա լինի։ Մի հատ վատ նախադեպ արդեն ունեցել ենք։ Աստված մի արասցե։ Էլ չխոսեմ։ Խափանման միջոց կալանքը տնային կալանքի փոխելու միջնորդություն երբ կարող եք դուք ներկայացնել։ Մենք արդեն իսկ ներկայացրել էինք դատարանին։ Մենք դատարանին անկախ այն հանգամանքից, որ գտնում էինք հիմնավոր կասկածը առկա չէ, մենք միջնորդել էինք, որպեսզի համակցված խափանման միջոցներ, տնային կալանք, բացակայելու արգելք, գրավ, բոլոր հնարավոր խափանման միջոցները։ Մենք դրան էլ էինք պատրաստ։ Մայրն էլ էր դրան պատրաստ, գրել էր, խնդրում էր, աղաչում էր, ասում էր՝ երեխուս մենակ իմ մոտ թողեք, թող դատավարությունը գնա։ Մենք ամեն ինչի պատրաստ ենք։ Բայց դե Բայց քննիչը ինչ է ասում, եթե օրինակ լիներ տնային կալանքի տակ, ինչպես կարող է խոչընդոտել, որ գործում էր աշխատում։ Քննիչը այնքան բան էր ասում, որ ես մտածում էի, արդյոք ես այդ դեպքի կամ այս Դավիթ Մինասյանի մասին ա, թե ընդհանրապես մենք լրիվ ուրիշ թեմայի մեջ ենք հայտնվել։ Ազգանունը կարող եք նշել։ Քննչական խումբ ա, այնքան բավականին կային։ Քննչական խումբ ա։ Դե բոլորն էլ ակտիվ էին էլի, երեքն էլ։ Այնպես չի, որ իրանց ակտիվությունը կամ պասիվությունը ինչ որ բան էր փոխելու։ Իսկ այսօրվա խուզարկության արդյունքում ինչ-որ բան գտել են, թե Ինչ էին փնտրում նախ որոշման մեջ, ինչ էր Եվ դրված։ նպատակը ո՞րն էր, եթե ձերբակալման այդ գիշերը ոչինչ չէին գտել, մի հատ էլ այսօր են մտնել տուն։ Նպատակը, չգիտեմ նպատակը որն էր, փնտրում էին էլի հեռախոսներ, այլ առարկաներ, որոնք կարող է, չգիտեմ, այդ ենթադրյալ դեպքի հետ որևէ առնչություն ունենային, ամեն ինչ փնտրում էին։ Գրավել են ինչ-որ բան, թե էլի դատարկած են։ Հեռախոս, Ումը, ում հեռախոսը։ Գանեի։ Այո։ Այսինքն իրենք կարծում են, որ դա նախապես պլանավորված գործողություն է։ Իհարկե, իրենց մեղադրանքը հենց դրա մասին էլ խոսում է։ Որտեղ է պլանավորվել ըստ իրենց։ Չկա, իրենք չեմ կարող նախաքննական գաղտնիք բացահայտել, շատ-շատ կուզեի, որ հենց այդ որոշումները տայի, կարդայիք, պետք չէր շատ իրավաբան լինել կամ իրավաբանությունից հասկանալ, որպեսզի վերլուծություն անեիք ու եզրահանգումների գայիք։ Ուղղակի կաշկանդված եմ այս պահին։ Այսինքն մտածում են, որ նախապես պլանավորված է եղել, որ եկեղեցուն գան ու նման բան լինի։ Այո։ Բայց իրենք որտեղից էին իմանալու, որ երկրի ղեկավարը իրենց Աստծոց։ Չգիտեմ։ Բայց նշված է այդ իրենց գրագրություններում որտեղից են իմացել եւ այլն։ Հարգելիներս, իմ կարծիքով իրենք որևէ հարցի պատասխան չունեն։ Դա ոչ թե իմ կարծիքն է, այլ իրենց իսկ ներկայացրած փաստաթղթերն է։ Այսինքն հրահանգը պիտի կատարեն Հետևությունները թողնում եմ ձեզ։ Իսկ Դավիթին այստեղից երբ են տեղափոխելու։ Եվ կարծում եմ հիմա արդեն կտեղափոխեն, սպասում եմ, որ տեղափոխեն, ես հետևից գնամ։ Տիկին Էլբակյան, ձերբակալման իրավաչափությունը Ձերբակալման Չէ, ձերբակալման իրավաչափությունը տակտիկական առումով ելնելով չի բողոքարկվել, որտեվ դա ընդամենը ձևական փաստաթուղթ է, որտեվ այդ բողոքարկումը ես համարում եմ ձևական։ Տիկին Էլբակյան, սննդայանների կատարած աշխատանքների վերաբերյալ համացանցում լուրեր տարածվեցին, որ Տավուշում բավականին շատ աշխատանքեր է կատարել, դրա մասին ինչ կասեք։ Դե արդեն ասվել է, իրանք այնքան Գայանեն այնքան հանրային մարդ է, Գայանեն այն աշխատանքները նաև ես մեր մասով ասեմ, ինչ որ արել է դպրոցում ու անում է դպրոցում, դպրոցներում, երևի թե մենք ամբողջ դասարանի ծնողներով չենք կարողանում անել բոլոր երեխաների համար և դպրոցի համար։ Ներողություն, իսկ տիկին Գայանեն հոսպիտալացվեց, թե հրաժարվեց գնալ բժշկություն։ Ես չտեսա ինչ եղավ տիկին Գայանեն։ Ճիշտն ասած, ես Գայանեին էի փնտրում, դուք կանչեցիք, եկա, ես չգիտեմ հիմա ուր է Գայանեն, ես տարան, մենք հիմա մտածում ենք Միքայելի, որտեվ ասեցինք բուժաշխատող ա, կարծես թե Միքայելի մոտ էլ թոքաբորբ ա կասկածում։ Ես հիմա չեմ էլ հասկանում, Միքայելին պիտի մեկը տեր կանգնի, մեկը Գայանեին պիտի տեր կանգնի, Դավիթին ինչ պիտի անեն։ Տիկին Էլբակյան, եթե այս այն ինչ որ այդ միջադեպը տեղի ունեցավ, վարչապետը չլիներ, շարքային քաղաքացի լիներ եւ նման բան լիներ, կհարուցվեր գործ, կլիներ կալանք։ Հիմա դուք եք միամիտ, թե ինձ եք միամիտի տեղ դնում։ Իսկ տենց դեպքեր չի լինում, չեք հանդիպում, օրվա մեջ երևի 100,000 անգամ ենք տեսնում նմանատիպ դեպքեր։ Ինչ ասեմ, հոդվածն էլ ա հենց այդ դրա մասին, չէ՞ խոսում։ Քաղաքական հոդված ա, չէ՞ դրված։